Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստադեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեւմտեան Հայաստանի Տիգրանակերտի մեջ աւարտին հասած է հայկական եկեղեցիի վերականգնման աշխատանքները։ Արցախի հին եկեղեցիներուն մեջ նախատեսված է կատարել վերականգնման աշխատանքներ։ Արցախի պետական նախարար Արտակ Բեգլարեանի հայտարարութիւնը։ Սիւնիքի մարզպետը հանդիպած է Իրանի դեսպանի հետ։ Գորգագործութեան հանրահռչակումը ախալքալակի մեջ են Փարք երկու նախագիծով։ Ճանաչենք Արեւմտեան Հայաստանի քավարները։ Միջնադարյան մշակույթը Արեւմտեան Հայաստանի մեջ։ Աջակցինք Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստադեսության։ Արեւմտեան Հայաստանի Տիգրանակերտ քաղաքի Սուրբ Կիրագոս հայկական եւ մարբեդյուն քաղթիական եկեղեցիները, որոնք վնասված էին 2015 թվականին ահապեկչական գործողություններու հետևանքով, վերականգնված են շրջական միջավայրի եւ քաղաքաշինության նախարարության միջոցներով։ Սուրբ Կիրագոս հայկական եկեղեցիի վերականգնման աշխատանքները սկսած էին 2019 թվականին։ Եկեղեցին գրգին կփածվի մայիսի 7-ին, իսկ մայիսի 8-ին դեղի կունենա օրհնության ձեզ։ Արցախի հանրապետության պետական նախարարը հայտարարած է. Արցախը երբեք որևէ կերպ չի կարող ըլլալ Ադրբեջանի գազմին։ Մենք բոլորս պատրաստ ենք ցանկացած զրկանքներու եւ մարդահրավերներու, սակայն մեր ընդդրաց ճանապարհին երբեք չենք շեղվիր։ Իսկ հայության մեջ, ով այլ կարծիք ունի, բարդավոր է պարզապես հարգել արցախահայության կամքն ու իրավունքը, որոշելու սեփական ճակատագիրը իր սեփական հայրենիքին մեջ։ Արցախի բնիկ ժողովրդի ինքնորոշման իրավունքը քերագա է միջազգային իրավունքի բոլոր մնացած նորմերու եւ աշխարհակահաղական շահերու հանդեպ։ Իսկ Ադրբեջանի տարածքային ամբողջականության սկզբունքը որևէ առնչություն չունի ինքնորոշման իրավունքի հետ, որը ի թե ընդունված է նաև ԵԱՀԳ Մինսկի խումբի միջնորդական առաքելությամբ հաստատված մադրիդյան հայտնի սկզբունքներով։ Անոր ավելցած է նաև ցեղասպանական քաղաքականության հետևանքներու եւ քոյապանական հետակավդանքներու պայմաններով Ադրբեջանի գազմին ապրելու անհնարինության սկզբունքը, որը եւս միջազգային հանրությունը պետք է ճանաչի անվերաբահորեն, ինչպես կատարած է օրինակ Կոսովոյի բարակային։ Արցախի մեջ առաջիկայի նոր եկեղեցի կառուցել չէ նախատեսված, բայց հին եկեղեցիներուն մեջ նախատեսված է վերականգնման աշխատանքներ։ Այս մասին թեմատիկասուլիսի ժամանակ ասած է Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Ամառասիվանական համալիրին մեջ ընթացող շինարարությունը արդեն երրորդ փուլին է, այսինքն 2023 թվականին եկեղեցիի ողջ շինարարական աշխատանքը ավարտին կհասնի, ասած է Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Անոր դեղեկացմամբ ըստ ծրագրվածի մոտ ժամանակները սկայցել են Արցախի հանրապետության Մարդունի շրջանի Հացի համայնքի մեջ գտնվող բրի եղցի վան կազմակերպելու սրբավայրի եւ հարագից տարածքի մաքրություն։ Մաքրման աշխատանքներ իրականացնենք նաև Մսմնաքյուղին մեջ գտնվող Շոգավանք, Մարդագերդի շրջանին գտնվող Երից Մանգանց վանք, կգազմագերբենք ուխտակնացություն։ Այդ տեսակ աշխատանքներ կատարած են Հակոբավանքի տարածքին եւ Ջարդարի Եղիշե վանքին մեջ, նշած է Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Սյունիքի մարզպետը Ռոբերտ Ղուգասյանը ընդունած է Հայաստանի մեջ Իրանի արտակարգ եւ լիազոր դեսպան Աբաս Բադախշան Զոհուրին։ Հանդիպման քննարկված հիմնական նյութը Գաբանի մեջ Իրանի փածվելի հյուպատոսություններ։ Հանդիպման ժամանակ դեսպանը մասնավորապես ասաց է. Սյունիքի մեջ հյուպատոսարան փանալու նպատակը դարբեր ոլորտներուն մեջ հարաբերությունները զարգացնելն է։ Շատ կկարևորենք հյուսիսարավի Սյունիքով անցնող ճանապարհի գառուցումը, չնայած կան երկիրներ, որոնք չեն ցանկանար, որ հյուսիսարավի միջանցքը անցնի Հայաստանով, բայց Իրանի համար այդ կարևոր է։ Պետք է հարկել միջազգային սահմանները։ Գովգասի մեջ շատ զարգացումներ դեղի ունեցած են հատկապես Թեր մարզի հետ կապված, այդ առիթով Իրանը հստակ արդահայտած է իր թիրքորոշումը։ Մենք թե մենք միջանցքային դրամապանության եւ կպաշտպանենք Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Գոմերը խոսած են նաեւ հյուպատոսության փացում են ետ կսպասվող նոր մագարտակի համակորձակցության շարքմողություններու մասին, քննարկելով դնդեսական, գրթական, մշակութային եւ այլ հարցեր։ Ախալքալակի մեծահասակներու գրթական կենտրոնը Նփարթ 2 ծրագրի շրջանակներուն իրականացուց ցամցխե ջավախքի մշակութային ժառանգության պահպանում նախագիծը։ Նախագիծը սոցիալական էր, նպատակն էր զբոսաշրջության զարգացումը եւ ցամցխե ջավախքի ցերակորձության վերականգնումը։ Մեծահասակներու գրթական կենտրոնի դնորեն Շորենա Թեթևացեն ասաց է. «Գորգագործությունը շատ տարածված չէ հասարակության շրջանին, բայց որպես մշակութային ժառանգություն կցանկանայինք հանրահռչակել այն»։ Սորբիլ ցանկացողներու թիվը ցավոք քիչ էր։ Կետրոնը այժմ ունի ցերակորձության խմբակ, այնտեղ սորբին 10-15 հոգի։
Տարանաղին քավարի Արեւմտեան Հայաստանի մեջ եփրադի միջին հոսանքի շրջանին հին հայկական գրոնի կետրոն Տարանաղի դաջարներն ունեցած են ընդարձակ կալվածքներ, որոնք Հայաստանի մեջ քրիստոնեությունը պետական գրոն հրճագել է յետկանցաձեն եկեղեցիին։ Տարանաղի անի ամրոցին մեջ կդաձեն Արամաստ Աստծո գլխավոր դաջարը եւ հայ արշագունի թագավորներու ցամփարանը։ Հինեն հրճակված էին Տարանաղի աղահանքները, հետագային Տարանաղի դարածքը անվանված է Գամախ։ Արեւմտեան Հայաստանի քաղաքական գարքավիճակի վրա իրականացություն ունեցավ 7-րդ տարի գեսին արաբներու կողմէ Իրանի եւ Բյուզանդիայի արեւելյան նահանգներ քրավելը։ Այս շրջանին Հայաստանի մշակույթը սկսավ ծաղկիլ, սոցիալ-տնտեսական վիճակը ակնհայտորեն բարելավվեց։ Հայաստանը համար պայքարին ոչ միայն կարողացավ պահպանել սոցիալ-տնտեսական ու ազգային մշակութային ինքնադիպությունը, այլև Փակրադունյաց դոհմի գլխավորությամբ վերականգնել պետական քաղաքական անկախությունը։ Հայաստանի թագավորական քահին հաստատված Փակրադունյաց թագավորությունը քոյադևեց ավելի քան 1.5 տար։ Այդ ժամանակաշրջանի հայոց հասարակական, տնտեսական և մշակութային զարգացման բարձր մագարտակի մասին գվգայեն Անի և Ախտամարի ճարտարապետական հուշարձանները, Գրիգոր Նարեկացի «Մադյան ողբերգության բոեմը» և «Հայ պատմագիտության բազմաթիվ նվաճումներ»։ Արեւմտեան Հայաստանի հեռուստատեսությունը հավատարիմ մնալով իր սկզբունքներուն և հեռուստատիտողին կշարունակե իր անխափան աշխատանքը նոր մոտեցումներով։ Ինչպես գիտեք, մեր հեռուստատեսությամբ կհերարցակվի գլխավորապես Արեւմտեան Հայաստանի պատմության ներկայի և ապագայի վերաբերող քաղաքական և այլ ենթատեքստերով, ինչպես նաև տարբեր խնդիրներ բարձրացնող լուրեր։ Մենք բարձ և հասանելի կերպով կներկայացնենք նաև Արեւմտեան Հայաստանի Հանրապետության նախագահի, կառավարության, ազգային ժողովի և մնացած կառույցներու անցուդարձը։ Սիրելի հայրենագիտներ, ծերաճակցությամբ մեր հեռուստատեսության հնարավորությունները ավելի կընդլայնվին և կամրաբնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Սալովագյան փողջական դարբերակը ներկայացված Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական գայքեր են։ Մնացեք խաղաղությամբ։